Մենք հայրենիք համարեցինք հոգևորը նախ եւ առաջ։ Այս մտքերով զառանցեցինք, հետո պատեց սուկ ու հառաչ։ Տվինք առանք, թե որն է լավ, որ խլեցին մեզնից նրանք, թե այն, որ արնաթաթավ պահպանեցինք եւ որով կանք։ Մենք ավելի կյանք համարեցինք մեռելների նախընտրած չուն, սին խորհուրդներ որոճացինք, իբրև Տերը կանչում է տուն։ Մեզ ասացին, կյանք կա հետո անհայրենիք դրախտներում, եւ ուրիշի տխմար մտոք կյանքից մահ են կաճապարում։ Աճպարարի թեք ծիծաղի եւ ինքնաբավ հեգնումի տակ մեզ երախն են գցել մաղի եւ մարում ենք հիմնահատակ։ Հիմա չնչին հայրենիքով, քիչ կյանքերով մեզ մնացած, չենք անրջում գալդ պարքով օտարների պաշտված չաստված, այլ կոչում ենք թունդ վրեժի ծրասարի դիցերին մեր։ Զարթիր լա, մռնին քզի, դուրու էրթիք մթալանդ։